Սուրեն Ծառուկյանը, Մեհեր Թարլոյանը, Նարեկ Խաչատրյանը, նրանք բոլորը այս ամսվա ընթացքում են իրենց նորամուտը նշել գլխավոր թիմում և հիանալի հնարավորություն է այսօր այս թանկ րոպեները անցկացնելու ամենաբարձր մակարդակում ցույց տալու իրենց որակները։ Նշեմ, որ Շիրակի գլխավոր մարզիչ Էդգար Թորոսյանը որակազրկված է երկար ժամանակով և այսօր նրա բացակայությամբ պարտականությունները մարշի կատարում է նրա օգնակար։ Սիֆուենտես եզրով տարածություն են գտնում Վանի ֆուտբոլիստները, բավականին լավ առաջխաղացում Մորելո, Անկուտինով, երբ է հետևելու հարվածը հեռացնում են, Ռոբերտ Դարփինյանն էր, հեռացրեց ուղիղ գծի վրայից, արդեն գնդակը ընթանում էր դեպի դարպասը, բայց հիմա ինքնագոլ է գրանցվում և ով էր Շիրակի ֆուտբոլիստներից մեկը գնդակն ուղարկում է սեփական դարպասը, Մհեր Թարլոյանն էր։ Կարծես թե իհարկե սա լավագույն տարբերակը չէր երիտասարդ ֆուտբոլիստի համար, իր առաջին հանդիպումներն է անցկացնում Շիրակի հիմնական կազմում, նախորդ խաղն էլ սկսեց հենց առաջին րոպեներից և այստեղ անզգուշորեն գնդակն ուղարկեց դարպասը։ Սա կրկնապատկերն է առանց Թարլոյանի էլ Վանը արդեն գրեթե գնդակը հասցրել էր դարպասը, ահա ինչպես տեղի ունեցավ, փորձեց ուղակի հեռացնել, բայց անհավանական հետագծով, ահա, գնդակը շրջանցեց վերևով Եգորի Աչինովին և հայտնվեց դարպասում, իհարկե սա անհաջողություն է սրանից։ Այստեղ է նաև Էդգար Մովսեսյանը, նա թողնում է գնդակը, Մանոյան փոխանցում, արված և երկրորդ գնդակն է հայտնվում դարպասում Դանիել Սիֆուենտես։ Սա արդեն ամբողջությամբ Վանի գնդակն էր, շատ լավ կախեց գնդակը տուգանային հրապարակ Դավիթ Մանոյանը և Սիֆուենտեսն էլ հենց այդ դիրքում էլ սպասում էր այս փոխանցմանը, Վանի կենտրոնական պաշտպանը երկրորդ հարկում ուղղակի շքի խաղաց, հիմա կտեսնենք կրկնապատկերը, ահա, ընդ որում դարպասապայի մոտ անկյունը գրավեց, իհարկե այստեղ դարպասապային մի կողմից կարելի է մեղադրել, մյուս կողմից բարդ էր հարվածը, իսկ Ցիֆուենտեսի հետ պայքարում կարծես թե ուշացավ Սերյոժա Ուրուշանյան։ Եվ այսպես Փոլ Մուսա Բակայոկո արված և հեռացնում է գնդակը Դիեգո Զամորան, երկու անգամ արդեն դարպասապային անհանգստաց, կարծես այնպես է կառուցել իր պաշտպանությունը, որ թույլ տալիս է մրցակցին տուգանայինի մատույցներից դուրս խաղարկել գնդակը, բայց հենց Շիրակը փորձում է այդ խաղարկումների միջոցով ներխուժել, հենց այդ կետից կանգնեցնում են մրցակցին, սա հերվից Հարվածը հեռացրեց։ Հերվից փոխանցում տուգան հրապարակ, Հարված և Դիեգո Զամորա, Փոլ Մուսա Բակայոկոն։ Վանի կազմում էլ խաղադաշտ մտան Գաբա Ջոզուեն և Գեղամ Ղադիմյանը, քիչ անց կհասկանանք, թե որ ֆուտբոլիստներին են նրանք փոխարինել, պաստոնեն Գեղամ Ղադիմյանը Դանիլ Անկուդինովի փոխարեն և Գաբա Ջոզուեն էլ փոխարինել է Մանուել Մորելոյ։ Քիչ անց կազմերը վերհիշելիս իհարկե մանրամասն կանադառնանք այս փոփոխություններին, կհասկանանք ինչ հնարավոր տեղաշարժեր դա դրանք իրենց հետ կբերեն, ինչ առջևում էլ կենտրոնական հարձակվողը երկրորդ կեսում արդեն Գեղամ Ղադիմյան։ Հիմա վտանգավորը և Շիրակն է հարվածում, նորից Փոլ Մուսա Բակայոկոյին թույլ տվեցին, և սխալ փոխանցում Ալեքսա Վիդիչի կողմից, այստեղ խաղից դուրս վիճակ պետք է գրանցվի, Էդգար Մովսեսյանը շարժվում է առաջ, գրավում դարպասը, բայց կարծում եմ վաղ է տոնել, որովհետև ակնհայտ էր խաղից դուրս վիճակ Էդգար Մովսեսյանի, ընդ որում դա խաղանկերներն էլ պետք է նկատեին և գրողը ձախ եզրով առաջ խաղացնեին։ Ահա, արդեն հատել էր միջին գիծը, փոխանցումը շատ չենք տեսնում Միսակյանին գնդակով, իսկ հիմա Վանի հնարավորությունը, Մովսեսյան միացնում է Ղադիմյանին, Բոնիֆեյս,
Boniface սարված եւ 3-0. Գործը ավարտին հասցրեց Christopher Boniface-ը Վանի հարձակման երյակից յուրաքանչյուրը այս գրոհի ընթացքում կարող էր գոլ խփել նախ Էդգար Մովսեսյանը ստացավ գնդակը փորձեց միացնել Գեգամ Ղադիմյանին վերջինս չհասավ գնդակին բայց փոխարենը Boniface-ը շատ լավ կողնորոշվեց եւ այսպես մի փոքր բարդ մի փոքր այսպես դժվարությամբ, բայց ամեն դեպքում ուղարկեց գնդակը դարպասը եւ հաշիվը արդեն խոշոր է 3-0 ցուննը էլ ավելի մեծացնելու հնարավորություն կա հապաղեց այստեղ Արման Մկրտչյանը Եվ այստեղ լարվածություն ֆուտբոլիստների միջև, որը ոչ մի կերպ չի թուլանում, Դավիթ Մանոյան եւ Մաջիկո Տրաորե։ Վաղուց էր նկատվում լարվածությունը Դավիթ Մանոյանի գործողություններում եւ մրցավարի ձեռքին կարմիր քարտ է, հասկանանք թե ում գլխավերևում է այն պարզվելու։ Կարծես թե երկու ֆուտբոլիստներին էլ իր մոտ է կանչում Էրիկ Նալբանդյանը։ Դավիթ Մանոյանին կարմիր քարտ եւ Մաջիկո Տրաուրեին կարմիր քարտ։ Տասական ֆուտբոլիստներով կշարունակեն հանդիպումը թիմերը, Էրիկ Նալբանդյանը նման խիստ որոշում կայացրեց։ Այս միջադեպի մասնակից երկու ֆուտբոլիստերին էլ, ահա, միջադեպի ընթացքը, զարգացումները և Արման Մկրտչյանի ջանքերով առաջ շարժվում, լավ փոխանցում Գաբաջոզուե, արված, չորրորդը չի հայտնվում դարպասում, չորրորդը արկենք մեկնարկային մրցաշրջանը, ապա 31 միավոր, իսկ այս մրցաշրջանում 40 միավոր իրոք տպավորիչ ցուցանիշ է Վանի համար։ Հիմա Շիրակը կարող է իր 1 գոլը խփել, բայց Վասպուրակ Մինասյանը տեղում էր։ Դա էլ թույլ չտվեց անել։ Ավարտվեց նաև ավելացված ժամանակը 3-0, սա հանդիպան վերջնական հաշիվն է։ Շնորհավորում եմ Վանի երկրպագուներին, իսկ Շիրակի կազմում թերևս պետք է առանձնացնել